Այսօր Երևանի քաղաքապետարանը հայտարարել է, որ կենտրոնը ցանկանում է բեռնաթափել, ու դրա համար կայնատեղիների 1 տարվա գումարը 12.000-ից դարձրել է 160.000 դրամ։ Ըստ ձեզ, ո՞ղնի բեռնաթափմանը։ Էլի չի փրկելու մեկը։ Այդ նույն ոչ մի բան չի փրկելու։ Ուզմա 1 միլիոն դրամ տուգանեն։ Ոնց որ ծխելու մասին օրենք անեցին, հիշու՞մ եք ինչ եղավ։ Էդի հիմա նոր մտա միտեղ, հիմնակ դեզա փակ անում ծխմեն, իմաց չունի։ Թաք ու էլի ծխմեն, ինքնաթերի մեջ էլ մտածում են, հենց ծխողը միշտ մտածում է ոնց օրենք շրջանց, չէ։ Նույն բանը տուգանքները քիչ է։ Տուգանքներից բացի պետք է աշխատանքներ տարվի, ուղղակի ոնց են ասում, եմ պրավան ոնց է բանը ստանալուց իրավունք է։ Ամեն ինչը մի օրվա բան չէ էլի։ Ներկայիս հանցավոր ռեժիմը Նիկոլ Փաշողլի դեմքով, Լևոն Տեր-Պետրոսյանի գաղափարներով սպիտակ գեղերն է ուզում նախատեսել, և այս հանցավոր ռեժիմը ուզում է ժողովրդին վանի Հայաստանից, այնպես է անում, ծայրահեղձանը իրավիճակի մեջ է գցում ժողովրդին, որ ժողովրդը այդ գումարն էլ չունենա տալու, ստիպված թողեն լքեն։ Եթե չունեցան տվեն, դահակը կընկնեն, հետո տներն էլ ժողովրդի ձեռից խլեն, տներն էլ խլեցին, չունեցան ժողովրդը կլքեն Հայաստանը։ Լրիվ անում են ներկայիս Փաշողլին։ Չգիտեմ կօգնի, չի օգնի, իմ մոտ ուրիշ։ Ես վարում եմ Ռուսաստանի համարներով մեքենա, որի համար Երևանում պարկովկա չկա, բանկում գնացել եմ, չեն ընդունել։ Հիմնական հարցը կարելի է դնել դրա մեջ, ոչ թե տեղ կա, տեղ չկա։ Տեղ չկա, չկանալու համար հարկավոր է պատրաստել մնագայի տաշկի։ Լրիվ Եվրոպա, որ դուք գնում ես ցիվիլիզացիա, մնագայի տաշկի։ Համ լավ բիզնես է, համ էլ այս բարդակը կվերանա։ Չէ, չէ, օգնի։ Ես ինչ եմ անում, կամ կմուծեմ, կամ էլ մի քիչ հեռու կենտրոնից կգանեմ, որտեղ կքայլեմ, էլի ինչ տարբերություն։ Բայց ավելով մի քիչ ավտոները պակաս են էլի։ Դա լավ ժողովրդի դերբանը ու դուս չեն գալիս։ Լիքը մարա, օգնի, բայց մարդիկ լուրջ խնդիրների դեմ կգանգնեն կայանատերին։ Չէ։ Կարծում եմ դա մեկնաբանության խնդիր է, քննարկման առարկա, բայց կարծում եմ նորմալ չի։ Բայց անկախ ամենից գումարի չափը տենց կոնկրետ այդ չափի, այդ առավելության մեծացնելու դեպքում կարծում եմ բեռնաթափմանը չի ազդի այդքան։ Չեմ կարող ասեմ, բայց իմ կարծիքով խոչընդոտ է ավելի շատ։ Նու հասարակ ժողովրդին։ Գինը կարող է։ Ոչ։ Ես համաձայնում որ պետք է բեռնաթափվի, համաձայնում որ պետք է թանկ կենտրոնը, բայց քաղաքապետաները անելիքներ ունի, օրինակ ստորգետնյա կանատերն էլ պետք է ստեղծեն, դա արդեն իրենց պարտավորությունն է։ Բայց ուստի կբեռնաթափվի դեպքում կենտրոնը այդ օրը։ Այո, իհարկե։ Ոչ։ Չի օգնի։ Իսկ նորմալ է գինը։ Իհարկե աննորմալ է։ Դա ինչ գինա, դա ես չեմ հասկանում, նախ այդ կարմիր գծերը պետք է վերացվի, այդ պետք է անեն, որ այդ կարմիր գծերը վերացնեն ընդհանրապես, ուրիշ բան մտածեն, այլապես ինչքան հնարավոր է ժողովրդից ուզում են փող քամել, այդքան բան։